Ռոռնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Խորհրդարանում, խորհրդանի բակում, նաև խորհրդանի շենքում ուժի ցուցադրություն էր եւ դիպուկահարներ էին խորհրդանի պատշգամբում, այգում լուսաձայնային նախնակներ, այսպիսով իշխանությունները այսպես իրենց ուժն են ցուցադրում պայքարող քաղաքացիների նկատմամբ։ Տեսեք, ձեր հարցի վերջին մասը ավելի կոռեկտ էր, քան առաջին մասը։ Կներեք, էլի իհարկե, հազարական ներերություն։ Ուղղակի ես էլ չէ, բայց չեմ ասում, չէ, ուղղակի առաջ ներերություն։ Առաջից օգտվելով եմ ասում։ Առաջից օգտվելով եմ ասում, էլի դա, որովհետև ես ինքս գտնում եմ որպես քաղաքական գործիչ, որպես падգամավոր, ես լրագրողներին շատ բան եմ սովորել եւ շնորհակալ եմ իրենց աշխատանքի համար։ Բայց տեսեք, ձեր հարցի առաջադրման մասը։ Դա իրենք ազգային ժողովի ուղի չեմ ասում, երևի մի երկու բարեսկո մեկում ուժի ցուցադրում էր։ Դուք գնահատական եք դարձել։ Մարդու իրավունքների պաշտպան։ Իսկ երկրորդ մասը արդեն կներեք, ճիշտ է ձևակերպված։ Հիմա բանը պատասխանեմ հարցին։ Կարծացել եմ տեղյակ եմ։ Ուրեմն հետեւյալն է։ Կան իրավապահ մարմինները ըստ երևույթին տեղեկություններ են ստացել, որ չի բացառվում սադրիչ գործողություններ եւ դրա համար կային բոլոր հիմքերը այդպես մտածելու իրավապահ մարմինների կողմից։ Հիմքերը տարբեր քաղաքական գործիչների կողմից հայտարարությունները տարբեր հարթակներում եւ մասնավորապես Բաղրամյան պողոտայի հարթակում էլ հնչեցրած, մասնավորապես Վազգե Մանուկյանի կողմից հնչեցված կոչերը եւ այլ եւ այլ։ Իրա ասած խոսքերը։ Չէ, որ մենք ասում ենք։ Պլան B-ն նկատի ունենք։ Ասում է, հատ-հատ կբերենք, հատ-հատ պատգամավորներին կբերենք։ Ես միշտ չի հավատում, որ ինքը այդպեսի միտք կարող է արտահայտած լինի, որովհետև ես բոլոր դեպքերում իր մասին ուրիշ կարծիք եմ, բայց երբ որ ես ինքս տեսա, շատ զարմացա այդպեսի արտահայտությունը։ Պետք է կայսրակնային արագությամբ իշխանությունը վերցնեն, գրավենք շենքեր, վերցնեն իշխանությունը։ Եթե գլխավոր շտաբը չշարունակի իր սկորտելավ ոճը, ապա բանակը պետք է ինքը ոտքի կանգնի եւ իր ձեռքը վերցնի, ասենք իրականացնի։ Այդ կոչերը հիմք են տալիս մտածելու, որ միգուցե Վազգեն Մանուկյանը ուղիղ իմաստով չի ասում, ուրիշ իմաստով է ասում, միգուցե ինքը իր հոգու խորքում պատկերացնում է այլ ճանապարհ իշխանափոխության, բայց անկասկած կգտնվեն ուժեր, անկասկած կգտնվեն ուժեր, որ այդ իրողությունը կօգտագործեն X պահին իրենց սադրիչ գործողությունները, դե դուք կավարտեք միտքս, իրենց X պահին իրենց ծրագրերը իրականացնելու համար։ Հիմա, այսինքն դա ոչ կարող է տեղի ունենալ, դա կարող է տեղի ունենալ հետևյալ կերպ. հավաքվել բազմահազարանոց ցույց ազգային ժողովի դարպասների մոտ մի 5-6-7 հազար մարդ հավաքվել, որի մեջ կլինեին 500 հոգի, պայմանական ասած, այն կներեք ռուսերեն բառի համար, որ ավելի դիպուկ է բնութագրում, մի 500 հոգի գալավարեզներից բաղկացած, որոնք պետք է անհրաժեշտ պահին փորձեն մտնել խորհրդանի տարածք եւ անեն այն ինչ որ ծրագրում են արդեն մտմտում եւ երբեմն փորձել են անել այս մի քանի ամսների ընթացքում։ Հիմա իրավապահ մարմինները ունենալով այդ տեղեկատվությունը, այդ առերևույթ անհանգստությունը, լրացուցիչ միգուցե շատ նաև լրացուցիչ ուժեր են կենտրոնացրել ազգային ժողովի տարածքում, որտեղ այդ պահին պետք է տեղի ունենար կառավարության այդ հարցը պատասխան, եւ մի երկու օքեր տեսել են, ասենք, ինչ որ հրազդելի փողեր տեղակայված որոշ տեղերում։ Չէ, ի՞նչ կապել մի երկու, բոլորը գիտեն այդ մասին, ոչ ի՞նչ ճխտվում։ Ես ուզում ասեմ, տեսել եմ, նկատելի է դա եղել, ուզում ասեմ, եւ դա ես ոչ մի սարսափելի բան չեմ գտնում, ես գտնում, որ դա մեծ կանխարգելիչ նշանակություն կարող էր ունենալ, միգուցե եւ իզուր անհանգստությամբ, բայց այդուհանդերձ։ Եվ քանի որ շենքի նոտա կապունի գլխավոր շտաբի հայտարարության հետ։ Դա դրանից մեկը դա էր, գլխավոր այդ որ իմ նշած երևույթներից մեկն էլ գլխավոր շտաբի հայտարարությունն էր, չնայած ես վստահ եմ, որ բանակը որպես այդպեսին ինքը այդ քայլին չի գնա, եւ նաեւ ոչ մեկը չի բախ, ոչ ոք չի անհանգստանում մեր բանակի նույնիսկ Երևանի փողոցներում հայտնվելուց,
Բայց լուրջ մարդիկ անհանգստանում են, որ բանակը գահայտնվի Երևանի փողոցներում եւ զինվորականի շորերով գահայտնեն այդ նույն գալավարեզները, որից կներեք բարձ համար, եւ կանեն իրենց սև գործը։ Պարոն Ավազանյան, դուք ասում եք վտանգ կար, որ կարող է մուտք գործեին մի քանի 100 կամ 1000 քաղաքացիներ խորհրդանի տարած, դրա համար պաշտպանություն էր իրականացում, բայց 2018-ի հոկտեմբերին հազարավոր քաղաքացիներ ձեր գլխավորությամբ մուտք գործեցին ազգային ժողովի տարած, բայց այն ժամանակ դիպուկահարներ չկային։ Ճիշտ է, այն ժամանակ ոչ մեկը գործ չէր անում բռնի ուժով իշխանությունը տապալելու։ Հիմա այդ գործերը կային։ Հանրապետականը վախկոտ չի։ Դա է պատճառը։ Երևի չէ։ Պարոն Ավազարյան, մարտի 1-ի հանրահավաքը օրը կազմակերպել է շուտովերի հիշատակին որպես հարգանքի տուր, դմդմ քույրով, ծափահարություններով, գպիտներով անցած։ Ձեզ համար դա նորմալ է, երբ դուք մասնակցում եք։ Առաջին հերթին, այո, մասնակցում եի, առաջին հերթին նշած դմդմ քույրը չի իրականացրել Միասնեկյանի հրապարակի շրջակայքում, այլ դա իրականացրել է քայլելու ժամանակ, եւ երկրորդը մենք պետք է հասկանանք նաեւ այդ դմդմբուհի իմաստը, ինչ որ իմաստով հենց դա համախմբման դժվարություններին միասնական դիմակայելու եւ այլ եւ այլ կոչելով այդ պայմանավորված, հետեւաբար դա ինչ տարօրինակ բան կա։ Այսինքն հետաքրքիր է, այնպես գեղեցիկ գրոպե, այնպես գեղեցիկ ժպտում է, ասես գլուխ, ինքն ժպտում է գլուխը թեքելով, ասես ամոթխած գլուխը թեքում է, դուք Դուք չեք տեսնում, որ Բաղրամյան հրապարակում բան են անում, անուն ինչա։ Պարոն Ավազարյան, մի րոպե, աղջիկ ջան, մի րոպե, մի րոպե, դուք չեք տեսնում, որ Բաղրամյանի պողոտայում Փաշինյանն էլ էր Չաուշեսկուն ժամանակին հիշել խորհրդարանից։ Նիկոլ Փաշինյանից լավ բաներ է, Նիկոլ Փաշինյանից լավ բաներ է սովորել, ված բաներ է մի սովորել։ Նիկոլ Փաշինյանից լավ բաներ է սովորել, ված մի սովորել, բացի դրանից մնացած բոլորը լավ է։ Չէ, ինձ սխալ էր կնում, ոչ կարող ասաներ չլինի։ Ո՞վ կարա կատակի կանում, բայց դե ոչ կարող ակտուալ։ Այդ հիշատակի արարողություն էլ միջոցառում են մարտի 1-ի զոհերի։ Թե այդպես նախընտրական հավաք է կամ քաղաքական։ Չէ, դե հաստատ նախընտրական հավաք բառը տեղին չի։ Քաղաքական միջոցառում։ Այո, նաև քաղաքական միջոցառում, ինչի մասն է խոսքը, իսկ ո՞վ է ժխտում դա։ Ես նաև ես ինքս եմ համենայնպես այդպես համարում, որ դա նաև քաղաքական միջոցառում է, որպեսզի մենք համոզված լինենք, արդյոք մենք ունենք վստահության անհրաժեշտ աստիճան ժողովրդի մոտ, թե ոչ, բայց ինչի՞ մասին։ Բայց մարդը մեզ կիրառվեց ընթացքում, պարոն Ավազարյան։ Այո, կիրառվեց վարչական ռեսուրս, գլխավոր շտաբի գեներալները, որոնք ստորագրել էին այդ ամեն ինչը, հրահանգեցին իրենց ընտանիքների բարեկամներին, հարազատներին, որպեսզի գան Նիկոլ Փաշինյանի կողմից հրավիրված հանրահավաքին։ Վարչական ռեսուրս, խնդրեմ, վարչական ռեսուրս կիրառվեց, որ այն միջին ուղակում գտնվող բոլոր չինովնիկները, որոնք երազում են որ տապալվի այս իշխանությունը գահի ժամանակները, այդ վարչական ռեսուրսի մասնախոսքը, ո՞ր վարչական ռեսուրսը, թե այն համայնքապետերը, որ կեսը բացահայտ, կեսն էլ թաքուն պայքարում են իշխանությունների դեմ, այդ վարչական ռեսուրսները, ինձ մի օրինակ բերեցին վարչական ռեսուրսի կիրառման, Թումանյանի նորարարությունները չեք լսել։ Մի րոպե ասեմ, Թումանյանի նորարարանշանակ ժամանակ պաշտոնակատարի հետ կապված, որ իբրև թե ինքը ասելա, որ ավտոբուսներով կտեղափոխվի։ Այդ բանը աղջիկը շփոթել էր, այդ մի պահ շփոթել էր, հետո նայեց, չէի նայել։ Չնայած ասացի, ես տեղյակ չեմ, բայց եթե ինքը այդպեսի բանը արեն, ապա ես դա դատապարտում եմ բնականաբար, որովհետև դա ինձ վնաս է։ Որովհետև ես ուզում եմ հանրավակի տեղում նայել ժողովրդի աշկերին, եւ երբ ես նայ հանրավակի տեղը նայեմ ժողովրդի աշկերին, ես տեսնում եմ, որ ես իրացից մեկն եմ, որ վաղ չեմ հիսոր, երբ որ Վազգեն Մամիկյանը բռնի կերպով իշխանությունը տապալի եւ ինձ փողոց շպրտի, ես դառնալով իրաց նման, ինձ պետքա որ այդ ժողովուրդը լինի, որ ես տեսնեմ ճիշտ եմ ինձ պահում, թե ճիշտ չեմ պահում, սարկած ժողովրդում ա պետք։ Քանի որ ժողովրդից խոսեցիք, հանրահավաքի ժամանակ մեծամասն տեսեք ձեր համակիցները, ինքալի համակիցները, Նիկոլ Փաշինյանի համակիցները նշում էին, որ ով ասեց, որ Արցախը մերն է եղել, ով ասեց, որ Շուշին հայկական է, չեք ուզում սթափության կոչ անել, թե դուք եք այդ տեսակետը կիսում։ Չէ, իհարկե մենք այդ տեսակետը չենք կիսում,
եւ ես չգիտեմ ինքը որևէ մեկը որ այդպեսի բան է ասել, էմոցիոնալ ֆոնի վրա է ասել, դա դատապարտելի է, ինչի՞ մասնա խոսքը։ Էմոցիոնալ ֆոնի վրա բան Ավազարյան կարող են չէ՞ հակառակ ասել։ Հարցնել եմ մեր Արդահանելա մեր Ստամբուլի Լարյանցով, այդ ինի կատուն է, թող այդպես են ասում։ Այդպես են ասում։ Որն է ավելի վտանգավոր, հակականությունը ժխտելը, թե այդպես ասելը։ Հայկականությունը ժխտելը դա վտանգավոր է այն մեր հայրենիքի հատվածների նկատմամբ, որ մենք բոլորս գիտենք, որ հայկական ենք, ինչի՞ մասն է խոսքը։ Իսկ Փաշինյանը այդպես բան չի ասել։ Ձեր կարծիքով ո՞րն է հստակ հայկական։ Պատմականորեն մենք ազատագրել ենք, այո, հենց Արցախի հետ կապված։ Ես կարող եմ մի քիչ սխալվեմ, ես կարծում եմ, որ Շահումյանը, որ մեր այս հիմա էլ մեր վերահսկողության տակ չի, Արցախը Լեռնային Ղարաբաղի ավտոնոմ ոնց էլ գոշում, հանրապետություն կարծես, մարզգարքավիճակը որ կա, այդ տերիտորիան, որի մեջ մտնում է նաև Հադրութը և Շուշին։ Բան Ավազարյան, իմ քանի պատգամավորները ինչ են այդքան ագրեսիվ տրամադրված ԲԴԽ նախագահի նկատմամբ, ինչ է ուզում դիցել, չեք կարողանում։ ԲԴԽ-ը այնպես որ ագրեսիվ դրա։ Չէ, գիտեք ինչ կա, տեսեք, այստեղ շատ հետաքրքիր իրավիճակ առաջանում։ Ես երեկ ամբողջ օրը լսում էի իր հարցերի պատասխանը։ Եվ ամբողջ այդ պատասխանի մեջ ես իրակովից մենակ մի միտք եղա, որի հետ ես համաձայնվեցի։ Ու այդ միտքը շատ կարևոր միտք էր, շատ-շատ կարևոր միտք էր։ Արժեր բոլոր իր այս արտահայտած մտքերին միասին վերսած։ Դա այն միտքն էր, որ ինքը ասեց, որ այս ձևով է ծնվում նաև անկախ դատական համակարգը, մոտավորապես։ Եվ շատ ճիշտ ասեց։ Եվ ձեր աշկի առաջ է ծնվում անկախ դատական համակարգը, ձեր լրագրողների աշկի առաջ է ծնվում անկախ դատական համակարգը։ Այսօր դատական համակարգը բացարձակապես անկախ է։ Այսինքն լավ է, որ Ռուբեն Վարդազարյանը մնա։ Միր մի քսավարտը հետո կասեմ։ Այսինքն ձեր աշխի առաջ տեսնում եք, որ բանը դատական համակարգը բացարձակապես անկախ է եւ գործադիր իշխանությունից եւ օրենքի իշխանությունից, դա շատ լավ է։ Եվ եթե ես որպես քաղաքացի մի պահ պատկերացնեմ, որ մի 10-15 օր հետո 6 ամիս հետո կգտնի այնպիսի իրավիճակ, որ մեր դատավորները նաեւ անկախ կլինեն մյուս ազդեցություններից, մենք այդ օրը կունենանք աշխարհի ամենաճիշտ, ամենալավ դատական համակարգը, նույնիսկ այս դատավորների կատարմամբ։ Հետևաբար, իսկ ինչ վերաբերում է, որ իմ գործընկերները այդքան հարցապնդումներով ուզում են ինչ-որ բան պարզեն, կարգում հետ ճշմարտությունը, ինքը շատ ներումուսին ինքը կներեք բարձ համար, չգիտեմ ոնց ասեմ, փողոցային մակարդակով խուսափում էր պատասխանեց, իր առանց հայտարարությունը, քաղաքական հայտարարություն և մարտակոչ էր, իր հանձնարարներն ինքը գրելու հայտարարելու։ Հանձնարարը Ռոբերտ Փոշարյանը, Վանեսյանը բանը դրանք էլի, ով էր հանձնարարը։ Այսինքն այլոշակտես չի եղել։ Բայց ինչի՞ մասն է խոսքը։ Հիմա բան Ավազարյան, խնդիրը դրված Վարդազարյանի դեպքում ազատվելու են պաշտոնը։ Նշան դժվար է այդ իմաստով։ Ահա, հիմա վերադառնում ենք երիտասարդի հարցին։ Դու որ վերադառնակամ ես։ Հա, դու որ ես։ Արմեն։ Արմեն։ Հա, դու ես մայրիկ ու տեսքի ես բանից, որ բան ես անում։ Ես ժպտում ես դեմքը, թեքում ես բան, կիսա հեգնակով, կիսա բանով։ Հա, մի րոպե, չէ, կարևոր հարց է։ Մենք դժվարանում ենք իրանը, դժվարանում ենք, դժվար է մեր համար, ես կուզեի, որ իր հրաժարը կարտալ, բայց մի գուցե ես սխալ եմ, ինքնա ճիշտ, չէ։ Եվ հետևաբար այդ համակ, այդ հակակշիռներ այդ համբանը, այս մեր քննադատությունը, այս մեր խոսքերը, այս մեր իմ գործընկերների հարցապնդումները, երևի մի քիչ կազդի մեր դատական համակարգի մյուս մասնակիցների նկատմամբ, մի քիչ ավելի հետևողական լինեն և լավ լինեն։ Եվ այսօր Վարդազարյանը, թող հազար անգամների ինձի, իր բոլոր մյուս գործառույթներում շատ ավելի զգուշ կլինի, որ հանկարծ Ավազարյան հովիտը մեկ փաստ չունենա իր դեմ հրապարակի և ուրիշ գործ։ Դե դա ասում, ասում անկախ է, չէ։ Գործ չունի, ասեք, դատական համակարգին չի պետք է զգուշան, հա, անկախ պետք է ապահովվի։ Ասենք զգուշանը իմաստով որ կաշարկի 10000 դոլարի փոխարեն 1000 վերցնի միաժամանակ։ Այդ իմաստով զգուշանը։ Դա դեռ զգուշան։ Չէ, հետո կդառնա 0, այդ 10000-ը կդառնա 1000, հետո կդառնա 0։ Այդ իմաստով իմաստով զգուշանը։ Հիմա եւ նաեւ ոչ մի երկրում գլխավոր շտաբը այդպեսի հայտարարություն չի կարող անել, իսկ ստեղ անում է, մեր երկրում անում է, որտեղ մեր երկրում քաղաքացին իրեն առաջ է դնում ազատ ազգում, սխալ բան անում, բայց անում է։ Ինչ
Բայց հիրավունք ունի, եթե տարածքային ամբողջականության տեսնում է վտանգ է սպառնում, անվտանգությունը այսպես վտանգ է սպառնում, հիրավունք ունի ասել, որ ոչ ադեկվատ որոշումներն են պատճառը։ Եթե գլխավոր շտաբի պետը գտնում է, որ Աղազարյան Հովիկը դավաճան է, եւ ինքը Աղազարյան Հովիկին չի գնդակահարում, ուրեմն դավաճանը ինքն է։ Նիկոլ Փաշինյանը հիմա եթե գտնեմ, որ դավաճանը պիտի գնդակահարեն, եթե գտնում են, որ դավաճանը եւ չեն գնդակահարում, ուրեմն դավաճանը իրանք են, այո։ Կամ պետք է այդ ամենը դնեն իրավական հիմքերի վրա, ապացուցել, որ բոլորին հապարտ լինի։ Հիմա դուք ինձ վիճարկում եք այն հանգամանքը, որ գլխավոր շտաբը ղեկավարությունը, ասենք այդպես հայտարարություն անելու իրավունքը չուներ, այդ եք վիճարկում։ Բոլորը միասին որոշում են կայացրել վարչապետ, գերագույն գլխավոր հրամանատարը եւ ռազմաքաղաքական ղեկավարությունը կայացրել են որոշումներ։ Այդ ինքը միաձայն որոշում չի կայացրել։ Օրար Աղազարյան, երեք ինչու վարչապետը չէր պատասխանում Բալդամալուների հարցերին։ Նույն Օնի Գասպարյանի, նույն Իսկանդարի։ Չէ, դե գիտեք ոչ, ի՞նչ արշակ վարչապետը չէր պատասխանում։ Հարցեր ուղղված են կառավարությանը, վարչապետը կառավարության ղեկավարն է եւ իրենք են որոշում, թե այս ամեն հարցը ով պատասխանի, որը ավելի մի հարցի պատասխանը կարողատա մի նախարարը, մի փոխ վարչապետը, մի հարցի պատասխանը մի նախարարը, մյուս փոխ վարչապետը։ Ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը պետք է գրել քաղաքագիտության դասագրքերում։ Ինչու՞։ Դու մայիսը որ այդ դու մտածեք։ Դուք մտածեք, ասում եմ, որ ինչու՞։ Պան Ազանյան, Նիկոլ Փաշինյանի սկանդալով կապված հայտարարությունից հետո խոսնակը հայտարարեց, որ սխալ տեղեկատվություն է տրամադրել վարչապետին։ Հիմա այս սխալ տեղեկատվություն տրամադրողները որտեղ են։ Դերը վարչապետը դրամարել բանալ էր, իբր միջտորտության բայ հանդես եկել նախագահի առաջ, որպեսի նախարարշտաբը։ Դե ես դա չեմ կարող հստակ ասել։ Չի հետաքրքրել բան ով է սխալ տեղեկատվությունը համաձայն, ես չեմ կարող այդ հաստատ ասել, որովհետև շատ դժվար հարց է, եւ նաեւ ինֆորմացված լինելու շրջանակները շատ հեռու, բայց որ սխալ է ասվել, եթե հաստատ, բնականաբար, հակառակ դեպքում վարչապետը ոչ կարա դες բանասել։ Իգոր ջան, ինչպես իմանալ, Իսկանդերը կրակել է, թե չի կրակել, պարոն Ավազյան։ Իսկանդերը կրակել է, թե չի կրակել, ես արդեն հիմա ինքս որպես քաղաքացի համոզվում եմ